Մի քանի հարց ունեմ, նախ առաջինը ես կավելացնեի Տիկին Խամոյանը ուրիշ ուղղությամբ ա գնում գնացքի են մյուս հատվածներ ոնց որ ընտրե, բայց ես ուզում եմ ինձ ավելի շատ ասեք պոտենցիալը, ինչ կարգի պոտենցիալ ունենք, սփյուռք ունենք, որ ամբողջ աշխարհում կարողանանք հայկական ապրանք վաճառենք։ Հիմա չգիտեմ ինչեր ենք խոսում ստեղ։ Սա առաջինը։ Իսկ ամենագլխավոր հարցը այդ համաձայնագրերը, որ կնքում եք, ինչ ունենք այսօր այդ նախկին կնքածներից Հայաստանի Հանրապետության շահը որտեղ է, կարող եք ինձ մի քանի տողով բացատրել, որ նախկինում աշխատել ենք, էս ա եղել։ Ոնց որ ծաղիկը եկել ենք 7% ենք ասել, մյուսը ինչ են կարել։ Ինդոնեզիայի հետ հիմա համաձայնագիրը համաձայնեցնում եք, որ կնքեք։ Ինչ պատկերացումներ ունեք, ինչ նախնական հաշվարկ կա, ինչ ենք վաճառելու, ինչ ենք ներմուծելու, որ ավելի մրցունակ լինենք, ինչ որ հումք ենք բերելու, որ երկրից ինչ ենք անելու։ Մյուսը գնողունակության հետ կապված էլ Տիկին Խամոյանին պետք է ասեք, որ եվրոպական շուկան ավելի գնողունակ է, եթե ուզում ես մի բան վաճառես, քան այլ շուկաները։ Դրա համար մեզ այդ գնողունակ շուկան է պետք։ Ինչ են եվրոպացիները պայքարում ամերիկյան շուկայի համար, որտեղ ամերիկան էլ է գնողունակ շուկա։ Շնորհակալություն։ Այս հատվածներն է մեզ պետք։ Ինչ ենք անելու։ Հետո մյուսն էլ չեք ասում դուք։ Հիմա այսօր հայտարարում են, ասում են նախկին սովետական միության երկրների համախառնելքին արդյունքով ով որ տեղում է։ Կարդացել եք, նայել եք, հենց ռուսական ալիքներն են հրապարակում։ Առաջի 3 մերձբալտյան երկրները հանեք, Հայաստանը 3-րդ տեղում է։ Ռուսաստանից, Ղազախստանից հետո, Բելարուսից էլ առաջ։ Համախառն ներքին արդյունքով, շնչին ընկնող։ Սա բարձրաձայն խոսեք, որը չենք խոսում։ Այդ սա ճիշտ տնտեսական քաղաքականության արդյունքում է եղել։ Շնորհակալություն։ Մնացածը շարունակեք։ Շնորհակալ եմ, պարոն Սուքեսյան, դա փաստ է եւ դա պետք է նշել, որ մենք այս տարվա արդյունքներով արդեն իհարկե դեռ Արհույթի միջազգային հիմնադրամը չի հրապարակել վերջնական արդյունքները, բայց նախնական ունենալու ենք $8,500-ից ավել մեկ շնչի հաշվով, հա, եթե որը դուք արդեն նշեցիք բավականին բարձր ցուցանիշ է եւ ըստ էության վերջին 7 տարիների կտրվածքով ավելի քան կրկնապատկվել է։ Սա շատ կարևոր ցուցանիշ է։ Խոսեմ համաձայնագրերի մասին։ Մենք համաձայնագրերին իդեալոց շատ լուրջ ենք վերաբերվում, որովհետև այդ համաձայնագրերը կլինեմ անկեղծ։ Ինչքան հնարավորություն են բացում, այնքան եթե լուրջ չենք մոտենում, կարող են մարտահրավերներ ստեղծել, այսինքն եւ մեր գործընկեր երկրներն էլ այդպես վարվում եւ մենք անկեղծ ենք այդ բանակցություններում եւ ամեն երկիր ում հետ բանակցում ենք ինքը ասում է օրինակ SSS ապրանքները եկեք այնուամենայնիվ ենթադրենք մաքսը պահենք կամ չլինի 0 մենք ասում ենք SSS ապրանքների դեպքում օրինակ եկեք պահենք մաքսը 0 կամ որոշակի ավել որովհետեւ երկրները ամեն երկիր ունի որոշակի ապրանքներ եւ կամ որոշակի դիրքավորում եւ այդ դիրքավորումը կարող է կորցնել շատ արագ, եթե այդպիսի խնդիրներ լինի, այսինքն այստեղ անկեղծ բանակցություններ ենք։ Ես ներողություն, մեր պոտենցիալը ինչքանով ենք կարողանալու ավելացնել։ Այդ սփյուռք ունենք, մի քանի միլիոն մարդ է դրսում ապրում։ Ոնց անենք դա համակարգի բերենք, որ այդ սփյուռքը առավոտ արտանա գնա հայկական ապրանք ձեռք բերի։ Ուրեմն ով որ հայկական ապրանք ձեռք չի բերելու, ինքը այդ որ բառը են օգտագործում, այդ բառն է պետք օգտագործել։ Մենք նկատում պետքա կազմակերպենք, Հայաստանը պետքա դարձնենք կենտրոն, առանցք։ Եթե հայ մարդը ասում է շատ եմ սիրում Հայաստանը, բայց ոչ մի բան Հայաստանի համար չի անում, չի, ինչ ենք ասում։ Ասում ենք հայկական ապրանքը, եթե մի ցենտ թանկ է, դու մի ձեռք բերի հայկական ապրանքը, գնա ուրիշը ձեռք բեր։ Բայց եթե հայկական ապրանքը թեկուզ նույն գնին է, ուղղակի ասա հայկական ապրանք եմ ուզում ձեռք բերեմ։ Տեսեք Հայաստանը ոնց կզարգանա, ժամը 1 կզարգանա։ Սրա մասին է խոսքը, ինչ համակարգ ենք ստեղծելու, որ հայկական ապրանքները գնան սփյուռքում, որտեղ որ կենտրոնացած են հայերը։ Այնտեղ վաճառվի հայկական ապրանք։ Ու իրենք բոլորը սփյուռքում ասեն, որ պետքա գնանք հայկական ապրանք առնենք։ Խոսքը սրա մասին է։ Ու դուք ինչ եք անում, որ այլ երկրներում էլ վաճառենք։ Շնորհակալություն։ Պարոն Սուքեսյան, իհարկե սփյուռքը
շատ կարևոր է, բայց միայն Սփյուռքի պոտենցիալով կամ միայն Սփյուռքի պոտենցիալի վրա հայկական ապրանքների արտահանման վրա կենտրոնանալը մեզ շատ շատ հեռու մեզ չի տանի, որովհետև նույն Միացյալ Նահանգներում երկար ժամանակ այս կենտրոնացած էր Սփյուռքի հնարավորության վրա, ու այնտեղ ես ասեմ նոր շուկաներ, եղած պայմանագրեր, հետո Սփյուռքը, այդ Սփյուռքը քաղաքական է։ Համաձայն եմ, ու դա բերել էր այն խնդրի, որ Լոս Անջելեսում մի քանի 100 խանութ կա, այդ մի քանի 100 խանութից դուրս ցավոք սրտի շատ երկար ժամանակ չեն կարողանում դուրս գայինք։ Այստեղ պետք է իմ կարծիքով առհասարակ կենտրոնանալ ամերիկյան շուկայի վրա եւ գտնել մատակարարներ, որոնց հետ աշխատանքի արդյունքում հնարավոր կլինի շուկան ներթափանցել։ Այդ կոնտեքստում մենք այդ կոնտեքստում մենք մասնակցում ենք տարբեր միջոցառումների, այդ թվում էքսպոների եւ որոշակի հաջողություններ ունենք։ Համաձայն եմ ձեզ հետ, որ մեծ հաջողություններ չեն եւ հիմնականում հաջողությունները այն ընկերությունների մոտ են, որ որոշակի քանակություն կարողանում են ապահովել, մասնավորապես գինիների դեպքում հենց այդպես էլ եղել է, այսինքն այն ընկերությունները, որոնք որոշակի քանակ եւ որակ իրար հետ կարողանում են ապահովել, իրենք են կարողացել պայմանագրեր ստորագրել, բայց պետք է շարունակել այս ուղղությամբ աշխատանքը, այսինքն այստեղ չպետք է կանգնենք, անընդհատ պետք է բոլոր հնարավոր միջոցառումներին մասնակցենք եւ այդ առումով ունենք շատ մենք այսպես ասած հետադարձ կապ ենք հաստատում մեր միջոցառումների շահառուների հետ եւ օրինակ անցած տարվա համար ունենք շատ բարձր գոհունակություն 3 միջոցառումից, ուրեմն Միացյալ Արաբական Էմիրությունների Գալֆուդ միջոցառումը կա, գրեթե 100% գոհունակություն, այսինքն մարդիկ պայմանագրեր են կնքել գրեթե բոլորը եւ արտահանումներ է սկսվել եւ գոհունակության շատ բարձր ցուցանիշ ունենք Ֆրանսիայում Սիալից եւ էլի բավականին մեծ հետաքրքրություն պայմանագրեր, կապեր եւ այլն եւ Պրոդեքսպոն Ռուսաստանում, այսինքն սրանք շատ բարձր արդյունավետություն են ունեցել եւ ակնհայտորեն այս մասով մենք շարունակելու ենք։ Կարող եք լուծել, որ բոլորը մի պիտակով հանդես գան։ Բոլորը մի պիտակով են հանդես գալիս, որպես Եթե մի պիտակով հանդես գանք, մենք շատ մրցունակ կայուն մի համակարգ կլինենք։ Եթե մի պիտակով չի, 50 կազմակերպություն տարբեր պիտակովագրում չի կարող ենք մրցունակ։ Կազմակերպությունները իրենց բրենդներով են ներկայանում։ Հասկացանք, բայց պիտակի գույնը, ձևը, արմինյան, բան ինչ-որ մի ձևի պետքա դա նույնացվի։ Մենք մեծ տաղավար ենք վերցնում, շատ մեծ, որոնք որ Ներողություն եմ խնդրում։ Մենք խնդիր ունենք, երբ որ գնում են բանակցելու, բրենդը նկատի ունի։ չէ, որ գնում են բանակցելու, մարդիկ ասում են X քանակի կտակ, այդ X քանակը հնարավոր է Հայաստանում արտադրում է, բայց 20-30 կազմակերպության կողմից։ Եթե դու ուզենաս, որ իրանց մոտ դրվի այդ շիշը կամ այդ ապրանքը, պետք է գոնե 90% նման պիտակ լինի։ Այո, բրենդ ասածը բրենդ կդառնա ապագայում, եթե բոլորը միանան մի անվան տակ, որակն էլ վերահսկելի լինի։ Ամեն դեպքում մենք խրախուսում ենք նման մոտեցումները, բայց հասկանալի է, որ շատ հարցեր բիզնեսի որոշման տիրույթում է գտնվում։ Պապան, կարճ մի հատ հարցնեմ, էլի, հիմա որ վարդերը մեր ծաղիկները կներեք վաճառվում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, դրանք վաճառվում են, որովհետև մրցունակ են, թե որովհետև Սփյուռքն է օգնում վաճառը։ Դրանք բացարձակապես չեն գնում այնտեղ, որտեղ Սփյուռք ունենք, մեծ, դրանք ինքնաթիռներով գնում են, որովհետև պայմանագիր ունի կա որոշ կազմակերպություններ մատակարարների հետ եւ գնում են մեծ լոգիստիկ կենտրոններ, այդ լոգիստիկ կենտրոններից բաշխվում են ամբողջ Միացյալ Նահանգներ։ Նու ինքը գտնվում է Արևմտյան ափում, այսինքն նկատի ունեմ այդ բացարձակապես այդ կազմակերպությունները գնացել են իրենց մարքեթինգային լոգիստիկ կարողությունները զարգացնելով պարտներներ ֆանտաստիկ արդյունք է։